Coronavirusul tarațumă ca în Hargelo, Gorto, Uțuneri, Șerjana, Knerum, Nahazernvele, Paștmanic, Dimagneri, Zerg, Berman, Pahesta Vorman, Evdrank, Maceli Generov, Kaakatineri, Tramadrelu, Gorțuntat. Kaakatineri, Dimagneri, Karov, Zerg, Berel, Arțahposti, Bolor, Sorabajanum, Neriț. Stefana Cheti, Iot, Bajanum, Knerin, Hinkena Cheterin, Șerjana, Invest Masnaciuleri, Tramadrevele, Avelican, Harihisun, Hazar, Hat, Bizkakan, Dimagneri. Întvorum, Vacharki, Gina, Zgalern, Ցածրը քան որոնք վաճառում են դեղատներում, այսինքն մեկ դիմակը վաճառում է 100 դրամով։ Արցախփոստի աշխատակիցները հաճախորդներին ընդունում են 1-1, այն էլ դիմակներով։ Հիմք ընդունելով որ Արցախփոստ ամենօրյա սպասարկման ոլորտը եւ մեզ մոտ կատարում ենք վճարաշարքային ծառայություններ, վճարում ենք թոշակներ եւ սոցիալական հատուցումներ, բնականաբար բնակչությունը պիտի հասկանա, որ պիտի զերծ մնա վարակը տարածելուց։ Եվ նրանք, ովքեր դիմակ չեն կրում, մենք զգուշացնում ենք, որ չենք սպասարկելու այդ քաղաքացիներին։ Սպասարկումը կատարում ենք միայն դիմակների պարտադիր կրելու պայմանով։ Հիմնական աշխատանքի հետ մեկտեղ փոստի աշխատողները իրենց հիմնական գործառույթներին զուգահեռ զբաղվում են նաև պետական ծրագրի շրջանակներում մաչելի դիմակների տրամադրմամբ։ Չարաշահումներից զերծ մնալու համար յուրաքանչյուր քաղաքացու միաժամանակ կվաճառվի ոչ ավել, քան 50 դիմակ 1 տուփ։ Դիանա Սարգսյան, Արտավազ Գրիգորյան, օր։